իրոպեից։ Ընկերսարեբյանը կգա, չեն դասը փորձենք բարը։ Չեն կարող, դասը պիտի գտնեն։ Լավնելի, դասամոնցը ընդրսենի հեքիաթը լիներ հայկական տարբերակով։ Մարտազերիկ տարի առանց ավ, առանց շուրջ ճկնել է բանը։ Տեսնես գրողը հավատացել է իրավիճին։ Մայրիկս պատմել է, որ այդ իրավունքն է միայն հայերը, հույները և կաթոլիկները։ Միայն այս երեք ազգերի իրավունքն էր այնտեղ ամենօրյա պատարագ մատուցելու։ Կզարմանաք, բայց ասեմ, Հիերուսաղեմի 5 քաղաքում գտնվող Սուրբ Հարության տաճարը կառուցվել է հենց այն նույն վայրում, որտեղ Խաչվեր Թավուն և հարություն է առել Հիսուս Քրիստոսը։ Հիմա այնտեղ գրված է, որ նա այստեղ չէ։ Որքան գիտեմ, Սուրբ Հարության տաճարը օգտատեղ է քրիստոնյաների համար։ Այստեղ օրական հազարավոր հիվանդներ են գալիս և հրաշքով բուժվում։ Մի բան էլ ասեմ, չես հավատա։ Այդ տաճարում անգամ Գրիգոր Լուսավորիչի անունով մի սրահ կա։ Ասում են, Լուսավորիչը միայն 7 տարի ճգնելուց հետո է մտել տիրոջ գերեզման։ Անհավատալի է։ Չէ, մի չէ, ի՞նչ ես խոսում։ Գրիգոր Լուսավորիչը հեքիաթ է, անհնար է, որ նա իրական լինի։ Ինչպես թե հեքիաթ է, Պատրդատ այդքան գիտես, ինչ ես օրաշքա եղել։ Thank you.
Antunikan es Orton, es el Jonal Rumek Archer. Bart, el que tiene para que vira al sol imperio tunet. Te está tan cana el sol. Tú eres el tío. Me han quedado a spatzir, que quiere ver que han hecho a spatzir. Cuando hita, caris, paitis, cametarice, es que más spatzir que han hita. No a menure, y está ya en un chibna. Al naje barach más su sertón. Cricor, tú me estás pensando, marimes en el corcay. Inches zaranzum, o me que escajardel. Y marca, es abatarimen que es, y me se nachinú. Al naje barach más tú, o patvire en un kerchinel, y abdran chibastel. Más zumpidi sireme, más chorcos, más sortos. Dale casi bajar, personal, gente. ¿Qué es el candele? ¿Qué chata va? ¿Qué es el candele? ¿Qué es el candele? Ocho pegui de chia, yo voy a toscar el pirámid. Thank you.
հասել են քուրես, ակտուրի պալատից հրովարտակ էր եկել, բրիվ սիմեին էին ընդրում, հետագա վարքան նրան տեսնելուց հետո կորցրել է քունը, և նրան կնության գիտի արդել։ Ես երբեք չեմ դառնա այդ անասվածի կինը, իմ կյանքը Քրիստոսին է պատկանում, երբեք չեմ փոխի իմ տիրոջ այդ հեթանոսի հետ։ Փիմը, որքան գեղեցկուհիներ կերազեին դառնալ հայոց զոր արքայի տիկինը, նրանք չեն էլ հասկանա, Ռոմից եկած ցնդած գույսերին, որոնք ինչ որ նազովեցի Հիսուսի մասին են խոսում, թե նա է իրենց տերը։ Հայոց մեծ արքան կնության առնում Խրիպցի մեին։ Ուրեմն փարդ դուեք Հայոց աստվածներին, որ ձեզ ես սիպատվի աշանացրեց։ Կայել է, պատրաստիր Խրիպցի մեին, արքան երկար սպասել չի սիրում։ Ո հազարապետեր, Հայոց սպարապետ և վեհան ծնբդեշ, անհնար է Խրիպցի մեի և Հայոց արքայի պսակը։ Խրիպցի մեին մեկ ասու է ծառայում, նա երբեք չի դառնա հեթանոս տրթատի կինը, մարդն անգամ չի բաժանի մեզ մեր տեր Հիսուս Քրիստոսից։ Հայտնեք ձեր արքային, որ Խրիպցի մեին հրաժարվում է, ես կատարել եմ իմ ընտրությունը, երբեք չեմ խոնարհվի տրթատի չաստվածներին։ خیلی کار.
վերերում կառուցվեցին սրբատեղիներ, որոնք այսօր եկեղեցիներ են՝ Սուրբ Ռիփսիմեի, Գայանեի և Շողակաթ վանքերը։ Իմ դրդատ, իմ խեղճ դրդատ, դու միշտ հավատարիմ ես եղել աստվածների հորը, մեծ և արի արամազդին, ինչու այս հիվանդությունը պատոհասեց քեզ։ Աշխեն տիկին, մենք վաղուց վեր կորած էինք, մենք երկրի տիկիտությամբ ենք պաշարված, ես երկրորդ անգամ եմ նույն երազը տեսնում, մեն Հիսուսն ազովրեցին կարող մեր ազգերին կենթանացնել, հիվանդներին բժշկել։ Լրիվ խոսրող դուք, լրիվ, չամարձակվես, աստվածների պատճին կարժանանանք, այն որ դու արքայի քույրն ես, քեզ իրավունք չի տալիս անարգել հայոց աստվածներին։ Դու խոսում ես այն նույն Հիսուսի մասին, ում պատճառով մեր սիրելի Գրիգորը 13 տարի առաջ իր մանկանացուն կնքեց։ Իմ սիրելի Տիգնաստիկին, հավատային, ես էլ քեզ պես քույր էի, մինչև որ մարդ ուղարկեցի և համոզվեցի, որ Գրիգորի Աստվածն այսքան ժամանակ կենդանի է պահել։ Ինչ ես խոսում, խոսրող դուք դու էլ, այդ Հիսուսը մեզից խլեց Գրիգորին, դրա պատճառով կույսերս սպանվեցին և ամուսնուս ձեռքերին մինչև որ նրանց ամեն վայրումն է, չեմ ուզում դրանց անունը լսել։ Երբ փորձենք, հետ ենք երազիս և դուրս բերենք Գրիգորին խոր վիրապից, նա կբժշկի արքային և մեր աշխարհը կտեսնի արդարության արեգակին, դրա լույսը կծագի մեր սրտերում և կկենդանանա արքան, կբժշկվենք բոլորս։ Իրեն հավատացողներին, Քրիստոսի անունով բրուշկելու հիվանդներին, հալածելու հիվանդությունները և հաղթելու երկրի իշխանին։ Չեք հավատա, բայց ես ինքս իմ աչքով եմ տեսել, թե ինչպես է սալակով մարդը Քրիստոսի գերեզմանին բրուշում։ Մի հեքիաթ էլ դու հոր լինեցիր, Պաստորը։ Գիտես, տատիկս պատմել է, որ հավատը հենց այն է, երբ անտեսանելի բաների ես հավատում, որոնք չես տեսնում։ Իրենը վերահսկության ժամանակ բժիշկն է պատմել, որ իրենք իրենց գործն են անում, մնացածն Աստծո գործը։ Գիտեք, Քրիստոսը Թոմասը անունով մի աշակերտ ուներ, ով ասաց. «Մինչև ձեռքը շումացնեմ հանություն առած Քրիստոսի կողմ, չեմ հավատա»։ Իսկ Հիսուսն ասաց, որ երանի նրան, ով չի տեսնում, բայց կհավատա։ Oh,
մեզ մի խառնվի։ Մենք բոլոր ցերսեցինք այս պատմությունը եւ գաղեր։ Իքնես մեզ հավատորժ։ Հատալ թե ոչ։ Այնպես որ որքան ճարպարը քոնն է։ Տեսակ քո լուսավորիչի կյանքը տեղ ունեցավ, այն ինչ ուրիշը չեն հավատա։ Տեսա ինչպես ծրցած բրուշվում է։ Կացման մեկիս կյանքում կարող է հրաշք ապրել, եթե հավատա։ Ուր գնամ, որ ճանապարհն է ճիշտ, դուք ասեք։